Ինչու ծաղրածուն չի դառնում երկրի ղեկավար։ Որպեսզի այդ պաշտոնը չանլրջանա։ Մեզ մոտ կարծես ծաղրածուներ չեն վերցրել երկիրը, բայց անլրջացրել են երկրի ղեկավարի պաշտոնները ու երկրի ղեկավարի նշանակած պաշտոնները։ Ցավալի իրողություն է, որ մեր երկրում կառավարության, վարչապետ աշխատողի խոսքը արդեն բավականին երկար ժամանակ է, ինչ որևէ արժեք չունի։ Իրենք էլ են տեսնում, որ իրենց ելույթները ծաղրվում են, իրենց խոսքից, իրենց տեսանյութերից մեմեր են սարքում։ Իրենք էլ գիտեն, որ հանրությունը իրենցից սպասելիք չունի։ Ինչպես ասում են, քպն սաղ երգը երգել է, մնացել է վերջին տունը։ Ու դա տրամաբանական է։ Մեր քաղաքացին ոչ միայն մեզ հասած ողբերգությունների, այլև աշխարհի խառնակ իրավիճակի ֆոնին վստահաբար հիմա լավ հասկանում է, որ մեզ լուրջ, ուժեղ իշխանություն, ղեկավար է պետք, որ աշխարհի ցանկացած փոփոխությունից օգուտ կբերի երկրի համար, ոչ թե կօգտվի առիթից ու վարի կտա հանուն իր թիմի, հանուն իր փողի, հանուն իր կերի։